Հեղափոխական շարժումները նաև կորուսյալ հնարավորությունների պատմական անցքեր են։ Հենց այս դիտանկյունից կարելի է քննության առնել սահմանադրական դատարանի շուրջ ծավալված ճգնաժամը և սպասվող հանրաքվեն։ Ինչու հասանք այս հանգրվանին։ Իշխանությունը կարող էր երկաթը տակ-տակ ծեծել և լուծել սահմանադրական դատարանի խնդիրը դեռ շատ վաղուց։ Հենց հեղափոխության օրերին կամ դրանից հետո տրված բազմաթիվ հնարավորությունների շնորհիվ, սակայն չգնաց օպտիմալ ճանապարով։ Ավելին, սահմանադրական դատարանը ժամանակին չդիտարկվեց որպես կարևորագույն առանցք պետական համակարգերի արդարադատության շղթային որոշումների ազդեցության ուղեցրում։ Իշխանությունը սահմանադրական դատարան կառույցը դիտարկեց անձերի մակարդակով, այնինչ կարիք կար այդ կառույցին տալ նույնքան քաղաքական նշանակություն, որքան ազգային ժողովին կամ կառավարությանը։ Սակայն այստեղ ավելի շուտ մեղավոր էր ոչ թե իշխանությունը, այլ այն մտավոր ժառանգությունը, որը մենք ստացել ենք որպես հասարակություն։ Քաղաքական մեր ընկալումները շարունակում են մնալ անձնակենտրոն, այլ ոչ համակարգակենտրոն։ Եվ դեռ շարունակում եք այդ մտայնություններով, բայց չէի ուզենա տպավորություն ստեղծվեր, որ խնդրում ուղղակի մեղավորներ չկան։ Կան և դրանք այն վայ իրավաբաններն են, որոնք տարատեսակ իրավական աչպարարություններ օգտագործելով խորհուրդներ տվեցին Նիկոլ Փաշինյանին։ Նիկոլ Փաշինյան քաղաքական անձը չի կարող իմանալ ամեն ինչ, և դա ավելի քան նորմալ է։ Այդ չիմացության բացը պետք է լրացնեն քաղաքական թիմը և խորհրդատուների ինստիտուտը։ Այս պարագայում այդ քաղաքական թիմի որոշ վայ իրավաբաններ հետևողականորեն և միայն իրենց բնորոշ դանդալոշությամբ խնդիրը բերեցին ճգնաժամային փուլ։ Իրավաբանները կարող են երկար վիճել տիեզերքի կառուցվածքի և տառերի հարմոնիկայի շուրջ, լավ իրավաբանը նույնիսկ կարող է համոզել, որ մածունը սև է, իսկ որձ էշը օրը 7 լիտր կաթ է տալիս, սակայն այլ է հեղափոխական տրամաբանությունը, այլ է հեղափոխության դինամիկան։ Ես հույս ունեմ, որ խնդրի հանգուցալուծումից հետո այդ խորհրդատու վայ իրավաբանները կդրվեն ամոթանքի գորգին։ Ճգնաժամի քաղաքական բովանդակությունը։ Մեզանում վատ ընկալում կա քաղաքականություն բառի նկատմամբ։ Մենք հաճախ շփոթում ենք քաղաքական և կուսակցական եզրաբանությունները, ընկնում հերթական մոլորության մեջ։ Քաղաքական է ամեն ինչ, սկսած շուկայում որևէ ապրանքի գնի շուրջ բանակցությունը, վերջացրած սահմանադրական դատարանով։ Այս դիտանկյունից սահմանադրական դատարանի խնդիրն առավել քան քաղաքական է։ Վերոհիշյալ վայ իրավաբանների ջանքերով խնդիրը դարձավ կուսակցական։ Առիթից չհապաղեց օգտվել Հրայր Թովմասյանը, որը խնդիրը միանգամից դարձրեց ոչ միայն նեղ կուսակցական, այլ նաև կլանային։ Կլանային դարձնելով նա կոնսոլիդացրեց մերժված ուժերին, հոսանքներին, որոնք ըստ էության բովանդակային ասելիք չունեին, չար հայհոյանքներից բացի։ Այս ապաշնոր լուծումների արդյունքում խնդրի մեջ ներքաշվեց վարչապետը։ Ճգնաժամն ունեցավ երկու կողմ՝ Նիկոլ Փաշինյան, Հրայր Թովմասյան։ Սա քաղաքական լրջագույն վրիպում էր, խնդիրը կարող էր քննարկվել բազմաթիվ այլ կողմերով, բայց ոչ երբեք այս հարթության մեջ։ Երբևէ քաղաքական կշիռ ունեցած Հրայր Թովմասյանից մենք ունեցանք պոստ պահող տղա։ Պոստ, այս բառը երբեք այսքան չի արժե զրկվել, որքան մեր օրերում, շահարկվելով տարբեր խմբերի կողմից, սակայն դրան կանդրադառնանք մեկ այլ առիթով։ Գալով խնդրի քաղաքական կողմին, ստիպված ենք նաև անդրադառնալու երրորդ ուղու ջատագովի որոշ պնդումների։ Հատկապես այն պնդմանը, թե երբ է Հայաստանի Հանրապետության քաղաքացին տուժել այս սահմանադրական դատարանի գործունեությունից։ Ցավոք, երրորդ ուղու ջատագովը միայն իրեն բնորոշ դեմագոգիայով գիտակցաբար շփոթում է անձի և համակարգի սահմանը։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին ամենաշատ տուժածն է բոլոր այն որոշումներից, որոնք նախկինում կայացրել է սահմանադրական դատարանը, դահճի սառնասրտությամբ սպանելով քաղաքացու մեջ եղած վերջին հույսը, հերթական կեղծված ընտրության փակ շրջափուլից դուրս գալու երազանքը։ Այդ կառույցը սպանել է հույսը քաղաքացու մեջ, օրհնել և սրբագործել է ուզուրպատորների, հերթական անգամ բռնազավթած իշխանությունը։ Հին Հռոմի սենատի անառակներին տրվող թույլտվության լիցենզիա ստուպրիի օրինակով հերթական մեղքի թույլտվությունն է տվել ծծելու վերջին կաթիլարյունը, ունեզրկելու և խոպան դարձնելու պետությունը։ Երբ երրորդ ուղու ջատագովը որևէ օր կփորձի ապրել առանց հույսի,
այդ ժամանակ թերևս չի զբաղվի սոփեստությամբ։ Հանրաքվեի էությունը։ Հանրաքվեն միտված է լինելու ոչ միայն ՍԴ այս կազմի լուծարմանը, այլ նաև Փաշինյանի նկատմամբ ժողովրդի վստահության չափմանը։ Այս պարագայում կոնկրետ Փաշինյանի մոռանում ենք քաղաքական թիմը։ Փաշինյանին իշխանություն է բերել ժողովուրդը, իսկ ամենաշատը խանգարում են քաղաքական թիմի որոշ անդամներ։ Թողնենք նրանց հանգիստ։ Շուրջ 650 000 մարդու ԱՅՈ-ի կարիքը կա։ Սա բավական լուրջ թիվ է, եթե հաշվի առնենք այն գործոնները, որոնք այսօր առկա են։ Այդ գործոններից թերևս լրջագույն արտախորհրդարանական ուժերի և կալանքի տակ գտնվող նախագահի անսահմանափակ նյութական ռեսուրսներն են։ Այդ ռեսուրսներն ուղված են թույնի, հայհոյանքի ապակայունության ամենօրյա չափաբաժինն ավելացնելուն, համերաշխության մթնոլորտը տապալելուն և անդառնալի խուճապ ստեղծելուն։ Հնարավոր հանրաքվեի պարագայում Հայաստանի Հանրապետության քաղաքացին իր հավատարմությունն է հայտնելու հեղափոխությանը։ Ես բազմիցս պնդել եմ, որ հեղափոխությունը մի իշխանության փոփոխությունը չէ մյուսով։ Հեղափոխությունը տևական և տքնաջան գործընթաց է, որտեղ իրեն հեղափոխական հրճակած յուրաքանչյուր ոք առանց տրտմության, առանց վարանելու, առանց հիասթափվելու կարիք ունի շարունակել այն աշխատանքը, որի շուրջ հանրահռչակվել է։ Ուստի մասնակցելով այս հնարավոր հանրաքվեին, Հայաստանի Հանրապետության քաղաքացին ընտրություն պետք է կատարի ոչ սահմանադրական դատարանի այս կազմի լինելույության, այլ ավելի խորքային խնդրի՝ տեր է արդյոք իր քաղաքական որոշմանը։ Լավագույն լուծումը չլինելով հանդերձ հանրաքվեն հնարավորությունը մեկ քայլով մոտենալ հանրույթի ձևաչափին։ Հանրաքվեն ունի մեկ այլ շատ վատ կողմ, ինչ որ մի փուլ մենք տևական լսելու ենք բոլոր այն մարդկանց հոխորտանքները, քաղաքական մոլորությունները, հայհոյանքը և մաղձի հերթական չափաբաժինը, այդ ամենի հանդեպ մեր տածած էմանսիպացված գարշանքի հետևանքով էր նաև, որ Հայաստանում տեղի ունեցան 2018 թվականի ապրիլ-մայիսյան իրադարձությունները։ Դրական կողմն այն է, որ այլևս խուսանավելու և երրորդ ուղու հնարավորություն չկա։ Առաջին հարցից պարզ ընտրությունը ԱՅՈ-ի և ոչի շատ ավելի խորքային քաղաքակրթական է։ Այն յուրահատուկ չափիչ է հանդիսանալու հետագա բոլոր քաղաքական գործընթացների համար։ Հնարավոր խուսափում։ Շատ քիչ հնարավորություն կա խուսափելու հանրաքվեից։ Դա հնարավոր է, եթե այս ընթացքում սահմանադրական դատարանի անդամներից 3-ը հրաժարվեն զբաղեցրած պաշտոններից։ Իշխանությունը թողել է այդ մարդասիրական միջանցքը։ Եթե 3 անձ օգտվում է այդ միջանցքից, ապա պետությանը հնարավորություն է տալիս խնայել ռեսուրսները, ժամանակը և մարդկանց նյարդերը։ Սակայն ով իմանա, թե նախկինները նրանցից յուրաքանչյուրի կապակցությամբ ինչ թղթապանակներ ունեն։ Թերևս միայն նախկիններին և անդամներին է հայտնի։ Հա, ու երևի այն տղային, որը միջնադարում կլիներ չար, բայց դմբոհերոս ու հաստատ կուսակցություն չէր ստեղծի։ Եզրակացություն։ Ցանկացած իրավիճակում կոմֆորտ թմբիրի և ճգնաժամային լարումների ժամանակ կարիք կա ունենալու հետևություններ կատարելու հմտություն։ Այստեղ սահմանափակվենք, հարգելիներս։ Եզրակացությունների տարածությունը թողնենք ձեր հայեցողությանը։ Նյութի աղբյուր, Media Lab AM